Եվ այսպես քաղաք եւ հրապարակ է հրապարակ եւ հորիզոն է հորիզոն, օ չիսոսկակ, երբ անպատմելի պատմություն ես ձեզի պատմել։Եվ այսօր քու սրբությամբ սնաց, ես ապաժամանման քնարահար եւ անվճար ու անարժան երախտագետ, ես քու ցեղի թոքիին հայելին քեզ կբերեմ, եսի քեզ գամ իմ այս երկս երկելու, եսի քեզ գամ, որ միասին անցնենք մոխիրներու եւ մահերու դանթեական ճանապարհ։ Հայրենի քաղաքներում մեջ և քաղաքներեն դուրս, և փարփարոսներն արյուններով կթառնան, մեռելներուն ոգևաններուն վրայեն, ակռավներու բազմություններ կանցնին վերերեն, արյունոտ պերաններով ու քինովի կրկիչներով, ցանքահովն Իսամերները զայնույթով կխեղտե, ու բարգամներու անցայն ու ցաղավոց կարավաններ շտավով կպախչին լայն ճամփաներեն, քիշերի մեջել արյուններուն ալիքը կպարձրանա, ծարերուն հետ շատրվաններ ուրվակծելով, ու ամեն կողմե սոսկումով կսուրան հալացված նախիրները հրդե մողցորյաններուն մեջ են, հողցներուն մեջ մոտված սերունդներ կտեսնեն, և անփոխներ անպատմելի սրածութեն է տարձով, արևադարձային տաքությունը կպարձրանա հրդեհի դրված ազնվական քաղաքները, ու մարմարի ծանրությունով իջնողություն իմ տարք ավերակներուն ու մեռելներուն մենություն կնսի։ Ով մտի կրեք սասայլերուն ճրնչունը ահավոր, իրենց վրա տիզված թիապներուն ծանրության տարք, ու սկավոր մարդերուն աղոտքներն արցունքոտ, որ կածանե մթեպի համայնափոսերը գերկարի, մտի կրեք հոգևակներուն ցայները վերջին, հովին հարվածներուն հետ, որ ծառերը կչարտե, ո մի մոտենակ, չլավոր մոտենակ քերեսմանոցներուն և ձողում, կարմիր չուրերուն վրա նավեր կնշմարեն հեռուն, մեռելներու կուտակումներ անոնց մեջ կան, ու ցավեն կալարվող ալիքներուն վրա կանքեր ու սրունքներ ինձ իգերվան։ Մտի գրեք, հոտորդին քոչը ծովուն ալիքներուն մեջ, կոտորած, մտի գրեք։ Չարենցը, որը սիամանդոյին տեղավորում է հայկական դժողքի մեջ, միևնույն է պիտի դիմեր Սիամանդոյին հայկոց ոբերգություն ներկայացնելու համար, և բնական պիտի տներ Սիամանդոյի տողը կոտորած։ Այսինքն Սիամանդոյի ազդեցությունը շատ ավելի մեծ է մեր քաղաքականության մեջ, մեր քաղաքականության վրա, մեր բանաստեղծության վրա, քան կարելի առաջին հայացքից հասկանալ և առաջին հայացքից պատկերացնել։ Եթե տեզերական լաբիրինթում թափառող այս հուշարձանի պատվանդանին երբևէ անուններ արձանագրենք, թերևս անշիրիմներից առաջինը դաջենք մահվան տեսիլքի մեջ մեկ այլ գալարվողի անունը՝ Սիամանդո, Ատոմ Յարճանյան, բանաստեղծ, ով հոգևարքի մեջ էլ հույսի ջահերը գրկած փողոցներուն մեջ մորթված սերունդներ կտեսնե, և կտեսնե, թե ինչպես արևադարձային տաքությունը կբարձրանա հրդեհի տրված ազնվական քաղաքներեն։
հայրենիտուն, հավատա, որ մահես հետո քու ավերակներուց սևին վրա իմ հոգիս պիտի գա, որպես տատրակ մտարագիր իր դժբախտ երկն և արցունքը լալու։ Բայց ով պիտի բերե, ով պիտի բերե ըսե քո սրբազան մոխիրետ, ափմը մոխիր, մահվանս օրը իմ տրտում դագաղիս մեջ հայրենիքիս երկողի իմ աճյունին խառնելու։ Ափմը մոխիր աճյունիս հետ հայրենիտուն, ափմը մոխիր քու մոխիրետ, ով պիտ բերե, քու հիշատակետ, քու ցավետ, քու անցյալետ, ափմը մոխիր իմ սրտիս վրա ցանելու։ Եվ եթե աշխարում արդարությունն իշխեր, ապա մենք Սիամանթոյին կմեծարեինք ծննդավայրում, Արփիար Արփիարյանի խոսքով հյուրընկալ ակն քաղաքում, այս դեպքում կառանձնացնեինք ոչ միայն դարերու վրեժը կուտակած բանաստեղծին, այլև մեկին, ով իր խոսքով կարող էր երգել Արեգակը զորության, Վարդակարմիր և Հոլանի և Անբասիր առավոտը, երկնի անդորրական կապույտը, լույսի վաղորդայնը, տարվա եղանակների հրաշքը, տիեզերքի անսահմանությունն ու սերը, որ իբրև այր ու բանաստեղծ պատանքեց մուրացումներու մոխիրներու մեջ։ Արցունքներս որ գորովի գրկին մեջ ես լայի, և որ հոգիին հանձնեի իմ այս սիրտս դողդոջուն, մինչև այսօր և ոչ մեկ ձերկ ինձ չընծայեց սիրո վարդն այն վարդերեն նվիրական, որ երդումներով արևածակին հետ քաղած կուրցքիս վրա երազիս մեջ գուրգուրանքիս տակ թառամեր, բայց բնությունը գարուններուս դեմ բռնավոր, մինչև այսօր և ոչ մեկ ձերկ չընծայեց, ոչ մեկ ժպիտ, ոչ մեկ նայվածք և ոչ մեկ բար տարփանքի, դեռ չեն եկած ալեկոծել վճիտ սիրտս սիրածոր։ Ուրեմն համերգասրահներում, իր անվան դպրոցում, գաղթօջախներում, տարբեր հաստատություններում, ավելին հարյուրամյա մեր ցավի խոնարհումների ժամանակ մեզ ընդառաջ են գալու անշիրիմները և մեր ցավերուն ցավի երկիչը, որ դարձյալ ու կրկին խոստովանի, հոգիս ան է, որ բյուրավոր անգամ ձեր ամենուն ցավն ապրեցավ, զի ոտքերուս տակ ավերակներ եմ տեսած, և բանաստեղծի աչվներս արյուն է, արյուն է, արյուն է, որ կտեսնեն։ Բայց այդ ինչպես թնդաց դուցազնորենը, որտեղից ծնվեց 1894-96 թվականներին բոլորիս քաջ հայտնի Համիդյան ջարդերի տարիներն էին, որին զոհ գնաց և արևմտահայոց գավառների և Պոլսի 300,000 հայություն զոհ գնաց, բայց միևնույն ժամանակ մենք պիտի հիշենք նաև, որ նույն այս ջարդի տարիներին, կոնկրետ 1895 թվականին Կովկասից Սասուն անցավ Ֆիդայապետ Աղբյուր Սերոփը իր մի քանի տասնյակ դուցազուններով։ Այս ջարդերն էին, որ ծնեցին ընդվզում, ծնեցին ֆիդայական շարժումը, ծնեցին անհամար հերոսական դրվագներ և բնականաբար պետի իրենց արծարծումը գտնեին հայ գրականության մեջ։ Անպայման Սիամանթոն սնվում էր գավառներում ծայր առած այս ազատագրական շարժումների ինչ-ինչ դրվագներից, և ծնվեց դուցազնորեն գիրքը բանաստեղծությունների ժողովածուն Սիամանթոյի։ Ու շատ հետաքրքիր է, որ ասենք Սիամանթոն, երբ որ խոսում է Աղբյուր Սերոփի մասին, ու հանկարծ դրանից հետո Աշուխ Վահրատը գրում է երգ Աղբյուր Սերոփի մասին. Ով որ քաջը ինչ կսպասը, արդեն ժամանակն է թող գա, մահ պատերած մի օր հասը, ով որ անվախ քաջը թող գա, մահ պատերած մի օր հասը, ով որ անվախ քաջը թող գա,
Այս հինգ դարը մեզ կսպանեն, բռնի կրոնք է գհանեն, մերքին աղջիկներ գտանեն, պատիվ ունեցողը թող գա, մերքին աղջիկներ գտանեն, պատիվ ունեցողը թող գա. Մի հրաշք երկտող կարդամ Սիամանթոյից, որ նվիրված է Աղբյուր Սերոփին. Ով մարտնչումներու և զորության արքայակեր փսկա, դուն տարիներով և տարիներով սարսափանքը եղար մեր թշնամի խուժաններուն, դուն, որուն արդարության սուրը եղերնին վրա շանթի նման պես կշողար, բոլոր սասունն ու մուշը, փաղեշը, հավատքովդ հաղորդվեցան, սկես երկյուղածորեն և սրբությամբ իրենց աղբյուրը անվանեցին։ Բայց ասեմ քեզի, ով եղբայր, ով հերոս, ով աղբյուր, ու թող քու ոսկի ոսկորներդ հողին ծոցի մեջ լուսավորվին, թող քու ճակատդ իցավեն ու հոգնությունեն նոր հույսով մծաղկի, ու թող քու վրեժդ ու ցասումդ այլև արհավետ հապրանան։ Այս վրեժի պոեզիան կրկնում եմ ծնունդ առավ մեր հայդուկական շարժումներից։ Այո, գրական դավանանքի, գրական դպրոցի հոսանքի առումով Սիամանթոն ծնունդ է ֆրանսիագիր ռոմանտիկների, բայց բուն նյութի առումով, թեմայի առումով նա ծնունդ է հայկական ֆիդայական ռոմանտիզմի։ Եվ ես ինձ թույլ կտամ այս պահին մի բանաձև, եթե Ռաֆու Վեպերից մասնավորապես կայծերից ծնունդ առավ մեր ֆիդայական շարժումը, ապա ֆիդայական շարժումից ծնունդ առավ Սիամանթոն իր վրեժի ըմբոստության պոեզիայով։ Սիամանթոյի պոեզիայում հեթանոս աստվածներ, հունական դիցաբանության աստվածներ որոնելուց առաջ, այնտեղ մենք առաջին հերթին պետք է որոնենք մեր աստվածներին, մեր նորորյա աստվածներին, վրիժառության աստվածներին, իդեմս Սերոփի, Անդրանիկի, Գևորգի, Հրայրի և մյուսների։ Մեկ այլ վկայություն եմ ուզում բերեմ, 1905 թվական Սիամանթոն Ժնևում է, չմոռանանք, որ նա կուսակցական էր, դաշնակցական, հաճախակի այցելում է դաշնակցության օրգան դրոշակ թերթի խմբագրություն, ահա այստեղ է, որ նա պատեհություն է ունենում հանդիպելու Անդրանիկին, օրեր ու ժամեր շարունակ երիտասարդ բանաստեղծը հնարավորություն է ունենում զրուցելու Անդրանիկի հետ։ Պատմական զրույցից անդինը Անդրանիկ քերթված եղավ, ինքն էր, որ երազիս մարմարյա եզերքներուն վրա այս գիշեր, ապարաժի մնման անհաղթելիորեն ոտքի իր ըմբոստացուղի հրեղեն գլուխն աստղերուն մեջ մխրճելեն, ու իր ձեռքը ատելության սուրերով զինած, հողին փրկության սիրովը հրաշացած եղբորմը նման, որ եղբորմը օտարացումեն իր հոգին կարյունի, խոսեցավ ինձի ան և իր բարերը իրարու ետևե և կարկ խիստ էին և քաղցր և ճշմարիտ և քինահույս և առնական։ Եթե դեռ Արամին, Տիգրանին, Արտաշեսին և Վարդանին հաղթանակող զրութենեն քու մեջդ շունչ մմնաց, եթե Սերոփներու, Փարիաններու, Պետոներու և Ժիրայրի գուցազնական քայլերեն քու երազողի նայվածքներուդ առջև անձնվիրության վրեժի և ատելության ճանապարհը բացվեցավ, ոտքի կեցիր այնատեն, եղբայրացիր խումբերուն ու մրգվե անոնց հետ։ Հանկարծ խումբերը հեռացան, արևածագին կրակներու մեջ են, ու իրենց կամավորի գիտակից ու վճռական քայլերուն հնչյունը երկաթյա մարմարակույտեր փշրող անհամար կրաններու հնչյունը ուներ, և ես այն ատեն նախանձությամբ ու տարփանքով հողին վրա ծնրադիր իրենց հերոսի քայլերուն հետքը երկյուղածորեն համբուրեցի։ Սիամանթոն ուսանեց ծննդավայրի և Պոլսի վարժարաններում, Սորբոնում,
կյանքը ժամանակի մղձավանջներից փախուստ ու վերադարձ եղավ։ Նրան Սիամանթո անունով մկրտեց Գարեգին Սրվանձտյանցը։ Ժամանակակիցները Սիամանթոյին հպարտ ու երջանիկ, ողբերգակ ու հեթանոս տեսան։ Առաքյալի մաղախով, խաչով, ռոմանտիկների մեջ ամենառոմանտիկն էր Սիամանթոն։ Նրա խոսքը հրաշեք երկաթ էր կարծես, որ մարմարյոնի վրա պատկերներ կդրոշմեր։ Նրա քրմային լեզուն խրոխտ էր եւ ոլորուն դարձվածքները դասական։ Մեծապանց շարժումներով մռայլ էր ու խորունկ շեշտը, ճոխեր ու պատկերավոր ոճը։ Սիամանթոյի լեզուն մի ամբողջ հեղաշրջում էր հայ գրականության մեջ, բանաստեղծելու հանդուգն մի փորձ և չպտի ուշանային իր հետևորդները։ Սրտի սպարտքը ժողովածուի էջերին գրում է Վահրամ Փափազյանը։ Վահան Թոթովենցը նրան քերթողահայր կոչեց։ Մենք լուր և ակնկառույց կսպասենք Սիամանթոն, դուն դարձյալ պիտի երևիս միևնույն մրժիկներով և զարհուրանքով, դուն կաս քերթող, քու քնարդ կքնանա գիշերի մեջ զարթնելու համար ավելի պայծառ, ավելի ալեկոծ, ավելի կարմիր։ Իսկ Դանիել Վարուժանը Սիամանթոյի մեջ տեսավ հեղափոխական Նարեկին։ Սուրեն Պարթևյանը Սիամանթոյին համարեց հազվագյուտ տաղանդ, իսկ Արշակ Չոպանյանը ամենեն հզոր տեսիլքներեն մինը զորհայ միտքը հղացած ու քանդված ըլլա։ Ըստ Շիրվանզադեի Սիամանթոն պարզապես բոցավառ տաղանդ էր։ Մինչ այսօր էլ Սիամանթոյի քերթվածները քննում ու հետազոտում են գրականագետները, նրանք ճանում են ամփոփ տեսնել Վաղամերիկ բանաստեղծի ժառանգությունը, սակայն մի ցալքը չբացած նորանում ու նոր են դառնում դուցազնորենը, հայորդիները, կարմիր լուրերը, հայրենի հրավերը, Մեսրոպ Մաշտոցը։ Հավանաբար պետք է նաև անպայման արժանին մատուցենք Սիամանթոյի առաջին պոեմին, նկատի ունեմ Սուրբ Մեսրոպ պոեմը, 1912-13 թվականներին համայն հայությունը և Պոլսում, և Թիֆլիսում, և այլ հայաշատ վայրերում մեծ շուքով տոնում էր հայոց գրերի գյուտի 1500 և գրատպության գյուտի 400 ամյակները։ Սիամանթոն լույս ընծայեց Սուրբ Մեսրոպ պոեմը։ Այստեղ կարծես թե բոլորովին մի այլ Սիամանթո է ներկայանում ընթերցողին։ Այստեղ չկա այդ վրեժի, ըմբոստացումի, ցասումի երկիչը։ Կարծես թե մի նորահայտ նարեկացու հետ մենք գործ ունենք, ով աղոթում է ոչ միայն Սուրբ Մեսրոպի համար, այլ աղոթում է Մեսրոպի հետ միասին։ Ըստ Սիամանթոյի Մաշտոցը ևս զորավար է, ով իր դուցազումների բանակով, իր 36 քաջերով, 36 տարերով, ինչպես ասում է Սիամանթոն, մեր հայկազյան շառավիղը ազատեց հելլեններից հանճարեղ, հռոմեացիներից և կրակապաշտ պարսիկներից։ Օշականի ամենասուրբ գերեզման, օշականի անհուն մեռյալ, դուն բյուրավոր ճյուղերով ոսկեհոս գետ գիտության։ Օշականի վսեմական վարդապետ, դուն վեհիմաստ վանական և աստծու բաժակ, խոսքի աղբյուր, բանի բարձունք, կարողությանց անվերջ կատար, օշականի դուն անկորուստ կրոնական, դուն հայ դպրությանց անշրջանակ լուսամուտ, դուն լեզվի կաճառ, գեղեցկության իջևան, դուն ճեմարան մարմարային մտածումի։ Ու ժամանակների մեջ ավելի է Մարգարյանում անցած արհավիրքների մեջ չարաղետը կանխատեսող հայը, մտավորականը, բանաստեղծը։ Արյուն է, որ կտեսնեմ, և որքան էլ դուցազնորեն հոգևարքի ու հույսի ջահերը մեկտեղեր, այս հայորդին ինքն ամենից լավ գիտեր, քաղցրախոս սրինգը չէ, որ այո բռնելու էր աշխարհ եկել, որովհետև հիշատակներու զարթնում են երկիս տեղ շիթ առ շիթ
շիտ առ շիտ արցունքներ էին, որ ինքան վար։ Երբևէ, օ, երբևէ չի սոսկակ, երբ անպատմելի պատմությունս ձեզի ենեմ, բոլոր լուսանկարներից, ձեռագրերից, կարծես կարմիր լուրերով մեզ է նայում Սիամանթոն, և հարցականն է ուղում բոլորիս. Ինչպես փորել այս աչքերս, ինչպես փորել այս աչքերս, որ մարդերը հասկնան մարդոց ոճիրը, մարդուն դեմ։ Ու երբ էլ Սիամանթոյի հանգույն ու տառապանքով նժարենք մեր հայրենիքի բախտը, էլի լսելու ենք ցեղին ուժի բանաստեղծի ձայնը, Ակնից, Պոլսից, Ժնևի դարմանատնից, Փարիզից, նրա ոտնահետքերը պահող Օշականից, նաև Գողգոթայի ճանապարհ Այաշից, իսկ մեծերը նման ճանապարհներին չեն մեռնում, մեծերը ողջակի զվում են շարունակվելով։ Եվ դրանից է, որ յուրաքանչյուր անդրադարձ Սիամանթոյին պարզապես շիկացուբով գրված մի ղողանջ է լինում գրչեղբոր հիշատակին։ Տարիներ առաջ էր գրականության և արվեստի թանգարանում հանդիպեցի Սիամանթոյի զարմիկին, Մանուկ Ադամյանը, պատում առ պատում, անուն առ անուն, ճակատագիր առ ճակատագիր ներկայացրեց իր արյունակից հարազատներին, իսկ 125-ամյակի հանդիսության ժամանակ իր նախընտրած բանաստեղծությամբ ավարտեց խոնարհումի խոսքը, որն ավելի ճիշտ աղոթք էր, որ սրտի ավազանների մեջ են պերճորեն կիչներ բանաստեղծի մենավոր ու մարտիրոս հոգում։ Խնդագեզիս և անմահության դաճաներուն են պարագերդ կարուցուր, ծնրատրե և պաշտեզիս, և երբ շանը հասնի, որ չագիսվե ինձի համար, և պշրե ու հողերենի ճագանըտ, իմ գոտողիս մարմարներուն թիմաց, որովհետև ես եմ իմ անունս է պայքար և վաճանս հաղթանակ։ Բանաստեղծի քրոջ թորը այնուհետ էլի մանրամասներ հիշեց, հատկապես Սիամանթոյի և Վահրամ Փափազյանի հանդիպումը Վենետիկի Սան Մարկոս հրապարակում։ Չէ, որ շատ ամջկոտ է և մանավանդ դիգիններու վերաբերմամբ, միշտ գարմեր էր, միշտ գարմեր էր, և բանի Վահրամ Փափազյանին բանը վկայությունը գա, որ երբ Վենետիկ են, գտեսնա, որ Սիամանթոն գհետևի կեղեցիկ Իդարոյի իմը, կկալ է գետևեն, Իդարոյին կանտրատանա, և երբ դուն կհասնի, ռամեցեք կսե, այդ ժամանակ Սիամանթոն ապշար գպախի։ Իսկ Փափազյանը շարունակում է, պատմում էր Սիամանթոն այդ հանդիպման մասին, շողշողուն պատկերների այնպիսի մի տեղատարափով, որ Դանթեն միայն կարող էր հյուսել իր Բեատրիչեին կամ Պետրարքան, իր Լաուրային, թեև մեր բանաստեղծին բնորոշելու համար տեղին կլիներ ասել Լամանշեցի ասպետը իր Դուլչինեային։ Ուրկեք ու գար Յարճանյան, այդ սպիտակ տղան իր բարերով։ Իբրև միստիկ Սիամանթո գրեց հեղափոխության նարեկը և Հովանու հայտնությունը։ Մեր քերթողը արյան ծփանքներուն և հրդեհվող ծորյանների մեջ են հետապնդեց հաղթանակին լուսավոր Իրանը։ Յարճանյանի լեզուն գրափարեն սերած փոքր հայքի լեզուն է։ Յարճանյանի աշխարհաբարը բավական նմիր անձին խրող ճկուն վայելուչ։ Յարճանյանի տաղաչափությունը ազատաչափն է, իր տողերը ոչ շեշտ ունին, ոչ հանգ, ոչ ալվանկերու չափված թիվ։ Յարճանյան քնար չունի, իր երկը կոպուն մնե, զոր մեր նախնիկ նավասարդի տոներուն կհնչեցնեին զարնելով Վահաններու ոսկեցող կումբին։
Իր երգը ռազմի շեփորին երախեն արտահոսող մարտահրավերներեն է, որուն ունկնդիր այսօր Վիրգիլիոսի հետ և Դանթեի գրիչով հիացմամբ լի կսենք պատիվրեք վսեմական քերթողին։ Եվ ուրեմն Արարատյան աշխարներեն միջև հովիտները եփրատյան դիեզերական փառք ու պատիվ, պատիվ ու փառք, դյուցազուն հայորդի Սիամանթոյին։